Մինչև տարվա վերջ Հայաստանի պետական պարտքը կմոտենա աննախադեպ 6 միլիարդ դոլար սահմանագծին, այսօր լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում նման կանխատեսում արեց ֆինանսների նախարարի պաշտոնում երկու շաբաթ աշխատած Վարդան Արամյանը. Պետական պարտքը դրան պետք է գումարենք նաև ներքին պարտքը, դա էլ, եթե չեմ սխալվում, դոլարային մոտավորապես գնահատական է եւս մինչև տարվա վերջ 934 միլիոն դոլար է կազմում. Դա գումարում ենք, դա շուրջ 5-8 միլիարդ, 5-9 միլիարդ կարգի է տարվա վերջին։ Չէ, սա բոլոր ամբողջ պարտքը։ Եթե տարվա վերջին, ինչպես ասաց Արամյանը, պետական պարտքը կմոտենա 6 միլիարդ դոլարին, ապա ստացվում է, որ միայն այս տարի իշխանությունները Հայաստանի քաղաքացիների անունից շուրջ 1 միլիարդ դոլար վարկ են վերցրել։ Թե ինչու են իշխանությունները նման սրընթաց կերպով պարտքեր կուտակում, Արամյանը բացատրեց հետևյալ կերպ. Ռուսաստանում տնտեսության վիճակն է վատացել, հետևաբար դեպի Հայաստան դրամական փոխանցումները նվազել են, բացի այդ անկում են ապրել պղնձի գները։ 700 միլիոն կրճատումը տրանսֆերտների եղել է 14 և 15 թվականներին։ Մենք 16 թվականին ևս ունենալու ենք 140 միլիոնի շուրջ, դա գնահատական է, այդքան կրճատում։ 10%-անոց մոտավորապես անկում է նկատվում տրանսֆերտների, որի հիմնական պատճառը ևս Ռուսաստանի տնտեսությունն է, որ այս տարի մենք կունենանք լրացուցիչ ևս 1.2% անկում Ռուսաստանի տնտեսության համար։ Արդյոք նման պարտքը վտանգավոր չէ Հայաստանի տնտեսության համար և արդյոք ռիսկ չկա, որ երկիրը կհայտնվի սննկացման եզրին, դիմեցինք ֆինանսների նախարարին։ Տենց ռիսկ միշտ էլ ապագայում լինում է, միշտ։ Եթե օրինակի համար ես 2017 թվականը տանեի մի հատ բյուջե, որը որ պակասուրթի նվազում չի կանխատեսում, այդ ռիսկը ես կասեի ավելի է մեծանում։ Վարդան Արամյանը մանրամասնեց, եթե գալիք տարվա պետական բյուջեյում չկրճատեին ծախսերը և չավելացնեին եկամուտները, այդ ռիսկը կաճեր։ Այսօր նախարարը ևս մեկ ուշագրավ հայտարարություն արեց. Պարզվում է, երկու տարի շարունակ Հովիկ Աբրահամյանի վարչապետության օրոք 2014-ին ու 15 թվականներին Հայաստանի տնտեսությունը շոկ է ապրել, ինչի մասին փաստորեն նախորդ կառավարությունը լրել է, թեև Կարեն Կարապետյանի կառավարության անդամների մի զգալի մասը նախորդ կառավարության կազմում էին։ Իդեպ 2009 թվականի տնտեսական ճգնաժամից հետո առաջին անգամն է, որ կառավարության ներկայացուցիչը նման ձևակերպմամբ է խոսում երկրի տնտեսության մասին։ Մեր տնտեսության համար, որպեսզի մենք կարողանանք բարելավենք մեր սոցիալական ցուցանիշները, առնվազն մենք պետք է ունենանք 4-ից 4.5% տնտեսական աճ։ Դրանից բարձր տնտեսական աճը բնականաբար տանելու է նրան, որ մենք ավելի արագ ենք գնալու բարելավման։ Դրա համար այս տարիները ես կկոչեի, որ սա կայունության տարի է։ Երկու տարի մենք ունեցանք շոկ, շոկից հետո պետք է վերականգնենք, դա լինելու է 2017 թվականը։ Դրանից հետո ես կարծում եմ, մենք կարողանանք ավելի բարձր աճերով գնալ։ Ազգային վիճակագրական ծառայության տվյալներով 2014 թվականին տնտեսական աճը կազմել է 3.6%, 2015-ին 3%։ Սեպտեմբերի 8-ին կառավարության նիստում ունեցած իր հրաժեշտի ելույթում հեռացող վարչապետ Աբրահամյանը անգամ խոսեց նախորդ 1.5 տարում գրանցված որակական նոր տնտեսական աճի մասին։ Կարելի է փաստել, որ չնայած ներքին սպառման կրճատմանը, Հայաստանի Հանրապետության վերջին 1.5 տարվա տնտեսական աճը ապահովվել է արտաքին առևտրի շնորհիվ։ Սա նշանակում է, որ ներքին սպառման պայմանավորված տնտեսական աճից մենք անցնում ենք որակապես նոր, արտադրությամբ և արտանամ ուղղորդվող տնտեսական աճի։ Վերադառնալով Վարդան Արամյանի ներկայացրած թվերին, պարզ է դառնում, որ այս ու մյուս տարի ևս Հայաստանում չեն կարողանա բարելավել սոցիալական ցուցանիշները, որովհետև 2016-ին սպասվում է առավելագույնը 2.4% տնտեսական աճ, իսկ 2017-ին 3.2%։ Մինչդեռ սոցիալական վիճակը բարելավելու համար, ինչպես ասաց ֆինանսների նախարարը, պահանջվում է առնվազն 4-ից 4.5% աճ։ Արամյանը այսօր չնշեց, թե Հայաստանը երբ կկարողանա հասնել տարեկան նման տնտեսական աճի,